Արհեստական բանականություն, խելացի ռոբոտներ, ChatGPT-ի, զգացել եք վերջերս ինչքան ենք խոսում արհեստական բանականության մասին։ Ողջույն, ես նաև զգացել եմ եւ որոշել ենք ստեղծել հաղորդաշար, որի ընթացքում կխոսենք արհեստական բանականության, այս տնում նրա գերառության մասին։ Արհեստական բանականությունը շատերը պատկերացնում են այսպես, կամ այսպես, դե լավ, մեկ-մեկ էլ այսպես։ Բայց լավ, ամեն դեպքում ի՞նչ է արհեստական բանականությունը։ Մի րոպե։ Արհեստական բանականություն, գիտություն, որով մեքենաները դառնում են խելացի։ Լսած կլինեք, որ արհեստական բանականությունը վերացնելու է բոլոր մասնագիտությունները, կամ որ մարդկանց կարիք այլևս չի լինելու։ Դե արհեստական բանականությունն այսօր ամենուր է։ Բժշկության մեջ բարդ վիրահատություններ անող ռոբոտներ են ստեղծվում։ Արհեստական բանականությամբ ստեղծված նկարները ցուցահանդեսներում են ներկայացվում։ Ռոբոտներ էլ կան, որ հաղթում են աշխարհը հռչակ շախմատիստերին։ Շախմատ։ Իսկ հիմա արհեստական բանականություն ասելիս մարդկանց մոտ առաջինը գալիս է ChatGPT-ին։ Ընդամենը 1 տարի առաջ ամերիկյան OpenAI տեխնոլոգիական ընկերության այս գործիքը քչերին էր հայտնի։ Շատ կարճ ժամանակում ChatGPT-ն այնպիսի հաջողություն գրանցեց, որ նրա մասին խոսում էին ամենուր։ Chatbot-ն արդեն շաբաթական ավելի քան 100 միլիոն ակտիվ օգտատեր ունի։ Լավ, տեսնես ինչ են անում այդ 100 միլիոն օգտատերերը։ Ինչպես կարող եմ օգնել ձեզ այսօր։ Սա առաջին հարցն է, որը հայտնվում է էկրանիդ, երբ փորձում է շփվել խելացի բոթի հետ։ Տալիս ես հարցդ եւ ChatGPT-ն վայրկյանների ընթացքում գեներացնում է քեզ համար պարզ եւ բարդ պատասխաններ։ Մեկ տարվա ընթացքում ալգորիթմները սկսել են ավելի լավ աշխատել։ Եթե նախորդ տարի քո ուզած պատասխանը ստանալու համար պիտի մի քանի ճշտող հարցի պատասխաներ, ապա հիմա նոր մոդելները ավելի լավ են քեզ հասկանում։ Նաեւ պատկերացնում ես մի 4 հաղորդում հետո AI-ը մեր դեմքով նստելու է մեր հաղորդումը անի։ OpenAI-ը շարունակում է ավելացնել ChatGPT-ի հիմքում եղած տվյալները։ Օրինակ, գիտես, նախորդ տարի եթե ինչ-որ հարց էի տալիս, հիմնականում պատասխանում էր, որ իր տվյալները 2021 թվականի սեպտեմբերի են ու ինքը չի կարող պատասխանել, բայց GPT-4 Turbo տարբերակը արդեն 2023 թվականի ապրիլի տվյալներ ունի։ Հա, ու այդ պատճառով շատերն ասում են, որ Google-ի բարդն ու Elon Musk-ի կրոքը շատ ավելի լավն են, քանի որ իրենք ունեն տվյալ պահի իրադարձությունների մասին տեղեկություններ։ Ու ինչ է ասում OpenAI-ի այդ մասին։ OpenAI-ն էլ ասում է, որ աշխատելու են ավելի շատ տվյալներ հասանելի դարձնելու համար։ Աշխատելու ենք ցուցանիշը բարելավելու ուղղությամբ։ Իսկ միջև նրանք աշխատում են Google-ն այս շաբաթ ներկայացրած Gemini մոդելը, որը գրեթե բոլոր չափանիշներով գերազանցում է ChatGPT-ի մոդելներին։ Հա, ոնց որ մրցավազք լինի։ Hello and welcome to News GPT Headline News. I'm Futura 4, an AI avatar news anchor. And I'm Axiom 6, the world's first AI avatar journalist. Here are today's top headlines. Դա լավ է News GPT-ի մասին, որ օրը 24-ժամ AI-ի եթերի մա։ Միսի հա, ոնց մտածում եմ, մեր գործը մեր ձեռքից տանել են։ Չէ, քիչ դնացիք։